ծրագրի գործընկերն է Կարաս ազգային սնունդի ցանցը։ Բարի երեկո հարգարժան հայրենակիցներ, AMG-ի հեռուստականի ամենաուղիղ եթերում 30 րոպեն է եւ ես Արթուր Սահակյանս ողջունում եմ ձեզ Գլենդելից։ Այսօր մենք խոսելու ենք ընդամենը 8 օրից այստեղ տեղի ունեցող կարևոր իրադարձության մասին, դա ընտրություններն են, ինչպես գիտենք, նոյեմբերի 6-ին այստեղ տեղի են ունենալու ամբողջ Միացյալ Նահանգներում եւ հատկապես Կալիֆոռնիայում տեղի են ունենալու ընտրություններ տեղական, ուրեմն նահանգային եւ նաեւ համապետական ընտրություններ, այդ թվում է նաեւ մենք ընտրելու ենք տեղական պաշտոնյաների, այդ թվում նաեւ Լոս Անջելեսի շրջանի շերիֆի պաշտոնի ուրեմն տեխնացուներ են այսօր առաջադրված եւ ընտրելու ենք շերիֆ։ Ասել է թե գլխավոր ոստիկանապետ, որը հսկում է ոչ միայն կոնկրետ քաղաք, այլ նաեւ ամբողջ Լոս Անջելեսի քաունթին, որը մեծագույնն է, կարելի ասել, ամբողջ Կալիֆոռնիայում եւ Միացյալ Նահանգներում։ Եվ այսօր պատիվ ունեմ այստեղ հյուրընկալելու տեխնացու Լոս Անջելեսի շերիֆի տեխնացու Ալեքս Վիջանոևային եւ նրա հետ այստեղ են նաեւ հասարակական եւ քաղաքական գործիչներ Հայազգի Քրիս Շահինյանը, ով ուրեմն նախկին սենատի տեխնացու է, եւ Պետրոս Հաճյանը, ով հասարակական ակտիվիստ է, ինչպես նաեւ հեռուստամեկնաբան։ Բարի երեկո, պարոնայք. Thank you, sir, for coming, and first of all I want to say thank you for your service and for your time to come here to answer. Thank you for having me. Appreciate it. Ասեմ, որ այսօրվա մեր ծրագիրը երկու լեզվով կլինի, քանի որ մեր հեռուստադիտողների մեծ մասը հայեր են, այսպես ասենք, շատերը նաեւ չեն խոսում անգլերեն, տարեցները, ինչպես նաեւ մեզ դիտում են ամբողջ աշխարհում եւ պարտավոր չէ որ լինեն անգլերեն իմանալ, ամեն դեպքում կփորձենք հայերենից անգլերեն եւ հակառակը we are going to translate into English and vice versa, and that's what we might have calls from our city, our watchers, like our people. If they have any questions, they can call us. Սիրելի բարեկամներ, նաև կա ուղիղ հեռախոսակապ, եթե դուք ունեք հարցեր, խնդրում եմ զանգահարեք եւ ձեր հարցերը ուղղեք պարոն ուրեմն Ալեքս Վիջանոևային, ով ուրեմն ամսի 6-ին առաջադրված է որպես Լոս Անջելեսի շրջանի շերիֆի տեխնացու։ Եվ այսպես I'm going to ask my guests to help me translate. Առաջին հարցը, որ կուզեի տալ, խնդրեի ձեզ ներկայացնել պարոն Վիջանոևային, ով as I know you have like 30 years, more than 30 years experience in sheriff department, or I'm going to ask my friends to introduce you first of all. Okay. And he can say, in his version. If you can do that in Armenian, that would be perfect. Thank you. Arthur, այս արիթի համար, ինչպես հիշեցիր, ամբողջ Միացյալ Նահանգների տարածքին ընդդություններ տեղի կունենան, Սենատի, Assembly, Congress-ի եւ մեծ պայքար կա ամեն կողմի որպես ամեն մարդ իր տեխնազուն ընդրե։ Եվ մենք որպես հայությունը, որ գաբրին Կալիֆոռնիա նահանգի մեջ, որ ամենամեծ քաղաք ունենք կամ համայնք ունենք, հայկական համայնքը, մեզ ալգեդակրե ինչ կպատահի մեր շուրջը։ Նամանավանդ ինչ կպատահի Լոս Անջելես քաունթի շերիֆի համար, որ գնամ սեր Միացյալ Նահանգների երկրորդ ամենամեծ հաստատությունն է որպես շերիֆի։ Եվ այս տեխնազության մեջ կա մեզի հայության բարեկամ Ալեքս Վիջանոևան, որ այսօր մեզ հետ է, որ ինքը երկար տարիներ ծառայած է իր երիտասարդության ծառայած է US Navy մեջ, այսի Միացյալ Նահանգների բանակի մեջ, որպես Navy, եւ US National Guard-ի մեջ ծառայած է, եւ մոտավորապես իր բոլոր ծառայությունը 30 տարի Sheriff Department-ի մեջ, եւ այսօր որպես Lieutenant ինքը Sheriff Department-ի մեջ երկար ծառայություն ունի, եւ ծանոթ է բոլոր Sheriff Los Angeles County բոլոր հարցերուն, բոլոր պետքերուն եւ նամանավանդ մեր հայ քաղաքին եւ համայնքի պետքերը։ Ես իրեն հետ որ հանդիպեցա այս առընչությամբ իր հետաքրքրությունը, անցամբ հետաքրքրություններ։ Ինչ հարցերին հայերը, ոչ թե հարցուց մեր քվեները ինչ է ծեր քաղաքի պետքերը, որ ինքը գրնա լավագույն ծավով մեզ օգտակար դառնալ։ Հետևաբար մենք այսօր պիտի ներկայացնենք մեր ժողովրդին ամենուրեք Լոս Անջելեսի Կալիֆոռնիա Նամանավանդ Լոս Անջելեսի քաունթի մեջ, որ Long Beach-ը մինչև փամդել է բոլոր Միացյալ Նահանգների քաղաքացիները, հայ քաղաքացիները, մենք պետք է պատասխանատվություն ենք որպես քաղաքացիներ մասնակցենք քվեարկելու, մասնակցենք ընդդությունների, քվեարկենք անձերը, որոնք մեզի խոսին, նամանավանդ անոնք, որոնք մեր քաղաքին օգտակար դառնան։ Շատ լավ։ Պարոն Հաճյանը նաև աշխատել է Sheriff Department-ում,
Դուք ինչ կարող եք ավելացնել, ներկայացնելու համար պարոն Վիջանոյևը։ Ինձ համար շատ կարևոր է, որ այսօր տեսնանք շերիֆը, որ կներկայացնե ոչ թե միայն թուրսը, այլ ներսը, փանդարգյաններու ապահովությունը։ Փանդերու մեջ շատ մեծ խնդիրներ կան, խնդիրներ կան այսօր։ Հայ երդասարտը, բոլորի համար է, բայց որ հայ երդասարտը կմտնա փոխանակ դաստիարակվի շատ անգամ կդառնա ավելի մեծ հանցագործ կմտնա խմբերու մեջ, գենգային խմբերու մեջ, ներսը դրագի ցևերը կան եւ ամեն տեսակի առանցություններ կա փանդի մեջ։ Պետք է ասիկա կասեցվի եւ տեսած ենք շերիֆներ եւ նախկին շերիֆները եւ այսօրվա շերիֆները դժբախտաբար այդ գործը չեն անել։ Համայնքին կներկայացնեն միմիայն որ պետք է crime-ը քիչնա, բայց ինչպես պիտի քիչնա եւ որ crime-ը ներսեն control կլա որ մեկ խոսքով։ So մենք պետք ունենք ես որպես chaplain աշխատած եմ երկար տարիներ եւ տեսած եմ ներսի infiltration-ը, տեսած եմ ներսի անարդարությունը փաստորեն եւ ժամանակը ուկա որ երբ որ շերիֆը գա մեջտեղը որ գսե այս ամենը պիտի շտկեմ եւ պիտի ընդունենք պիտի տնեմ այդպիսի սիստեմը որ ոչ թե փանդարյալը ներսը դառնա ավելի մեծ փանդարյալ, այլ հաստիարակված դուրս գա եւ ընտանիքին վերադառնա։ Սա մեծ կարևոր բան է որ մենք պետք է հասկանանք։ Շերիֆի այսօրվա ընդրությունը ինքը lawmaker չէ, ինքը law enforcer է։ Օրենք հնարող չէ, օրենք պաշտպանող է։ Եվ իսկ այդ օրենք պաշտպանողը պետք է մենք այդպիսի անձնավորություն ունենանք, ոչ թե corrupt-ը, ինչպես Հայաստանի կառավարիչները միջև այսօր corrupt եղած են, եւ լա ճշմարիտ անձնավորություն, որ կարողանա Դե corruption-ի մասին հիմա խոսենք, շնորհակալ perfect introduction, sir. And my first question is, usually when you running, you have some reasons why are you running and what you want to change. What made you decide to run for the Sheriff Department? Because I have some, I was looking on your Facebook profile and I found some very interesting things. We are going to talk about that, speaking now the truth. But anyways, what is the main reason you want to run? Well, I spent 32 They years. told a lot of things about you, and hope but they're all anyways, good. yeah, they're all perfect. Yeah, իմ հարցը հետևյալն է, թե ինչն է ստիպել պարոն Վիջանոյևին, որպեսզի նա առաջադրվի Լոս Անջելեսի շրջանի շերիֆի պաշտոնում։ Well, I spent 32 years with the department. My entire adult life, literally, I was with the Sheriff's Department. And over the years, I saw it fall into disrepair and neglect. And then corruption set in under Lee Baca and Paul Tanaka. So that when McDonald came into office, I thought we were going to have the reform that we so desperately needed. McDonald is the present. Sheriff. Yeah. But it turned out a cruel joke because he actually did all the bad things that Lee Baca and Paul Tanaka did, and he doubled down on them. And then the department actually is in worse shape now than it was 4 years ago. I couldn't walk away and leave it like that because I care for the institution, I care for the community, and I thought I had the ability to actually fix the department, reform it, and I couldn't walk away in good conscience and leave it in that condition. So that drove me and my wife just said, you know what, let's fix this thing. All right. Well, we'll translate that. We already have calls, but anyways, ուզում եմ խնդրել, որպեսզի մի քիչ համբերատար լինեք, սել ժողովուրդ շարունակեք զանգարել, մենք կպատասխանենք, բայց թարգմանենք։ Եթե կարելի է թարգմանենք։ Ես կուզեմ թարգմանել շատ մեկ մասը մնացածը Քրիսը գնա։ Կարևորը որ մենք հիշենք, Ալեքսը retire գնալ լար երթալ իր ընտանիքով ուրիշ state իր retirement-ը առնել եւ իր կյանքը լավ ապրել, այսինքն լավ դրամ գարներ retirement-ի մեջ։ Բայց եւ որ ինքը վերջացուց իր կորզը եւ որ retirement-ի ժամանակ եղավ, դեսավ որ system-ը corrupt է ներսը։ Ինքը գամավորորեն ուզե sheriff ընդրվի, որ այդ ներսի system-ը deputy-ներու մորալը շատ վատ է եւ inmate-ներու մորալը շատ վատ է։ Այսինքն system-ը չի շտկվիր որ մենք խոսում։ Եվ ինքը 32 տարի ծառայած է։ Միջև լութանետ հասնելով, այսինքն փաստորեն սա կարևոր հատկություն է, որ անձնավորությունը վոլանտիրորեն տեխնազությունը տնե եւ բայկարի corrupt system-ի թեմ։ Սա կարևոր է հիշել։ Եթե ուզում եք ավելացնել։ Ապոպելը համար գուզեմ ասել, որ ինքս որ Ալեքսը ես 30 տարի ծառայած եմ գիտեմ department-ի պետքերը եւ սա որ մենք հույս ունենք որ McDonald-ի որ շերիֆը
լիբակայի սխալները կփոխե, բայց ցավոք սրտի անիգա հետևեցավ նույն Իդեպ հիմա ուզում այդ մասին հարց տալ Լիբակա եւ նա շարունակելով ներկայացնել թե ինչ ասաց պարոն Վիճանովան, ասաց որ ուրեմն Լոս Անջելեսի շրջանի նախկին շերիֆը Լիբական եւ Թնակա, հա, Թնակա էր անունը։ Թնական իրենք այսօր եթե չեմ սխալվում բերթում են։ Այսինքն Թնական բերթում է, քրեական գործ կար նրանց վրա հարուցված, կոռուպցիոն, ուրեմն դեպքերի համար, այսինքն այնտեղ հանցագործություն էր կատարվել եւ հիմա հետապնդվում են այդ երկուսն էլ։ Դրան փոխարինեց McDonald-ը, ճիշտ է։ Փաստորեն պարոն Ալեքսը ասում է, որ հույս ուներ, որ McDonald-ը կփոխի ամեն ինչ, բայց իրականում շարունակում է անել այն, ինչ որ արել էին իր նախորդները։ Հիմա ես ուզում եմ հարցնել, եթե չեմ սխալվում, դուք պատժվեցիք այն բանի համար, նաև որ բարձրաձայնում եք այնտեղ ներքին խնդիրները, ձեզ կարծեմ suspend են արել, չէ՞։ If I'm not mistaken, you were suspended because you were speaking out the truth. Oh, yes. Can you tell us a little bit more about that? In 2004, I was in the middle of my doctoral studies at the University of Laverne, and I was examining how promotional practices impact leadership diversity in law enforcement. That was the topic. And I was going through the department's promotional practices, and I came across evidence of the pay-to-play scandal, where they were trading campaign contributions for promotions. I brought this to the attention of the department, to the sheriff, and I was told basically, you know, get away. Get away. We don't want to hear about it. You know, go away. And so they killed my promotions. So it's really kind of sad when the current guy is saying, oh, he couldn't promote to the rank of lieutenant. It took him 4 tries when actually I aced the test all 4 times. So what they did is they penalized you, they punished you for speaking truth to power. We can't have that in a law enforcement agency. Any organization that involves in law enforcement, the foundation is honesty. Integrity is a driving force that allows us to do our job day to day. And they destroyed that. And I told them, you do this, you're going to destroy the organization. They ignored me, but now they're convicted felons. And now I'm here running for office. Yeah. McDonald had the chance To fix it, but he took all of Paul Tanaka's foot soldiers, all those sergeants and lieutenants that did all the dirty work, he made them his command staff. So instead of having no more Paul Tanaka, now we have 20 Paul Tanakas that run the department, right under McDonald's nose. That's why he has to go. Yeah. If you want to translate, մեկնաբանել այս հարցի պատասխանը, որ ինքը 2004-ին երբ որ համալսարանի մեջ Laverne համալսարանի մեջ գսովի դոկտորա դիգրին արել եւ գուզեմ հոսել որ very highly educated երիտասարդ մնե master degree եւ doctora degree ինքը research մրադի ներգացած ծրագիրը Los Angeles County nurse որ parallel Los Angeles County Department-ը բայց փոխանակ զինք կնահատելու զինք կոծած են եւ իրեն պաշտոնալ վարարած են հետեւաբար so իր լավ ծրագիրը ընդհանրապես այսի միացյալ նահանգների կամ որևէ հաստատության մեջ որ ուզեցավ երբ որ մեկը լավ ծրագիր ունկա կփարցանա զինք հագարակն եւ դուրս հանձի որովհետեւ ադիգա իրենց բդամք էր Եթե դեմ չեք պատասխանենք մի հերոսը we're going to answer some questions as well լսում ենք ձեզ խնդրում հեռուստացույցի ձայնը իջեցրեք եւ ձևակերպեք ձեր հարցը համեցեք Hello, բարև ձեզ, Յուրերին շնորհակալություն ենք հայտնում իրեն ժամը տվել մեզ համար։ Խնդրում եմ հարցնեք, որ այս երիտասարդները, որ հիմա դրագի ներսն են ու բանի ներսն են կրիստալ են կաշում ու ես ինչ գիտեմ բան են կաշում, ըստ լաբորատուարները բացվել, որ դրագները ըստ գործադրում են, այսինքն ըստ սարքում են շատ լեգալ ճարերի վրայով այսինքն թթուն խառնում են անտի բաների հետ դրանք լինում է դրակ հետո միտները խառնում է իրար ամենը գժված են հետաքրքիր հատուկ տարբեր ձևի են խոսում Այսինքն դուք ուզում եք իմանալ ձեր կարծիքը նման այո դրանց այդ լաբորատուարները որ փոքր մենք ասում ենք խոհանոց Այդ խոհանոցի ներսը որ սարքում են, այդ խոհանոցի ներսը լաբորատուար են բացում։
Եթե սարքում են հարցրեք, տեսեք այդ բանի համար ինչ են մտածել։ Շատ լավ։ Շնորհակալություն հարցի համար, ես տեղյակ չեմ, բայց Ես կարող պատասխանեմ, Պետրոս Հաճյանը ավելի տեղյակ է։ Նախ թարգմանեք, ավելի ճիշտ հարցը You'll ուղղված tell է։ me what it is. There are drug laboratories in the town close to us. They're making drugs basically. That's what he's saying. And So what is your opinion? what will be your stance? Yeah. Well, if they're clandestine drug operations, we have to shut them down. Unfortunately, our narcotics enforcement activities has really dropped down significantly ever since, in fact, it was under Paul Tanaka, they decided to centralize our narcotics crews. We used to have crews in every single patrol station. They become centralized. Once they became centralized, we lost all of our eyes and ears in the community. And a lot of our ability to do that enforcement throughout the communities fell down. And then now if you have these clandestine drug operations or labs opening up in places, it's a lot harder now. We're going to actually rebuild our enforcement effort, and it's going to be community-based. Okay. And hopefully we'll have the opportunity to intercept and end those type of things, which really harms, the safety of the community. All right. Նախկին անձնավորությունները, որ ուժի մեջ են, մեկ խոսքով, ուժի մեջ եղած են, այդ operation-ներուն շատ ուշադրություն չեն նրանց հիմա ներկայիս, որովհետև ավելի դգար է law enforcement-ի ուժը ներկա շերիֆի պատճառով, փաստորեն արդեն գբացվին որ Հասկանալի։ Եվ ասած պետք է փակվել, եթե դրանք պետք է փակվել։ Այդտեղը մեկ հատ հարց մգա, որ մենք պետք է լավ հասկանանք։ Տարիներ խոսվեր ասել դրագի մասին, crystal methamphetamine, heroin եւ երիտասարդության մեծ մասը այդ ուժերու դակ է, այդ դրագներու դակ է դժբախտաբար։ Այո։ Եվ որովհետեւ ոստեղը psychological impact կա, cultural shock մգա, որ psychological impact կա երիտասարդության։ Եվ որ իրենք վախով գաբրին այդ բաները գլա անշուշտ է։ Շատ լավ։ Լսենք հաջորդ հարցը, համեցեք դուք եթերում եք։ Այո, Բարի ձեզ։ I just want to say I vote for Alex and I vote for Johnny Nalbandia and my family too. And basically I close my eyes and I vote for all Republicans. That's better than Democrats. Congratulations. I think he's going to win. So you are gonna vote for Mr. Alex? She said she voted Yes. already. Oh, you already voted. Thank you. Thank you. Thank you. Thank you very much. Մեր հերոստայտո ասաց, որ արդեն քվեարկել է։ Very good. Շնորհակալ ենք։ Հիմա շարունակելով կոռուպցիայի թեման, ես ուզում եմ հարցնել պարոն Ալեքս ասաց, որ պաստորեն այնտեղ կան pay to play. You told me like there are pay to play corruption Yes. scandals there were. Can you explain more like what is that? Well, there was several. How people pay and how do they play? Well, what they were doing And is who plays? Paul Tanaka decided he wanted to be the sheriff after Lee Baca. Okay. And in 2003, 2004, he was promoted to the rank of division chief, 2 stars on his collar. And he oversaw the administrative services division, which controlled all the testing. So he had access to the testing. Testing for the ranks. For the ranks, Right. to test to the rank of sergeant, lieutenant, and those 2 were the main testing ones. And he decided that his best shot at becoming sheriff was to be able to have the blind loyalty of all the sergeants and lieutenants and above. So that's how he initiated the pay-to-play scandal, where people were getting campaign contributions to his campaign or to Lee Baca's, and then if they didn't succeed in a test, they changed their test scores from a failing grade to a passing grade, and people like me that actually aced it couldn't get promoted. Who paid the campaign for the campaign? Over վճարում էլի այդ for example, I heard a lot. I've read articles about like the jail business. It's a private business in America. Եկեք ես հայերն էլ ասեմ նաև պարոն Ալեքս ասում էր որ այդ վճարիր որ խաղաս այդպես եթե բառացի թարգմանենք այդպես է կա ուրեմն թարգմանվում այդ սխեման գործում է ամբողջ քաղաքական համակարգում Միացյալ Նահանգներում ես որտեղ լսել եմ այո նաև ոստիկանական համակարգում է գործել
եւ բացատրեց թե ինչա հիմա դուք կներկայացնեք, բայց նաեւ ուզում եմ այս հետեւյալ հարցին պատասխանել։ Օրինակ կար ովքեր են վճարողները եւ ինչ են ուզում, օրինակ լսել եմ որ գաղութների այդ բերթերի համակարգը, քանի որ մասնավոր է, իրենք են խոշոր ներդրումներ կատարում այս կամ այն տեխնացուի, այդ թվում նաեւ ոստիկանության։ Give names, but you know, he has who are these people are paying the money. Yeah. So I don't For know. example, the jail business, is this area? In general, you know, In who are general, the yeah. Well, in general, you also have contractors that do Yeah. business with the county of LA. We don't have a for-profit jail system, but that does exist in other states. But here in LA County, the contracts for the jail is multi-million-dollar Yeah, contracts. that's what I'm saying. For food, for medication, for all of the supplies involved in caring for a population of 17,000. It's like a small city that we provide everything towards. So there is a lot of interest. Those people also donate to the Board of Supervisors, to the sheriff. There's a steady flow of money. So if you actually What were to- about Congress, Senate, or Same whatever, thing. everyone? everyone, those campaign contributions always tend to go towards the people who make the decisions. They call it legal bribery. I'd say people that are making The decisions. lobbying. Yeah, the lobby. They shouldn't be taking contributions from the people they make decisions for because then it influences their vote. Such as commissary inside. Commissary. would I be a like good to say example. that in Armenian if I Yeah, may. of course. Փանդին մեջի սիստեմը քիչ մը դարբեր է։ Մարդիկ պետք է ճանաչեն ներսի գերագուրի սիստեմը։ Գերագուրը ընդհանրապես որ counting-ը դա շատ անհամ բան է եւ շատ փոքր բան է, որ շատ անգամ մեծամասնությամբ փանդարգյալները ներսի պետք է commissary տրամ ունենան, ջաշի տրամ ունենան, որ ներսեն տրամ կնեն։ Հիմա խնդիրը այս է, եւ որ աղքատ ընտանիքի մը զավակը ներսը գտնվի եւ cup of soup-ը, noodle-ը, որ պետք է ուտե 25-35 سنت է թուրսեն որ գրնալն ոյը մարքեթեն ներսը $2.5 է խոսքը նույն սուպը so ասա at campaign contribution ունողները որոնք իրեն sheriff department-ին campaign-ին տրամը գտան at contract-ները առնելու համար է որ ներսը ժողովրդին այրում Մի քանի միլիարդ դոլար, ինչքան ասեց, որքան է բյուջեն, how much was the like the contract, like what size is? Well, the sheriff's budget is $3.3 No, I mean billion. like the contract with the jail or something. the It could be private. million. Depends on Million the dollars. contract. It's millions and millions of dollars. Millions It's of not dollars. small. It's I think ամեն շաբաթ բոլոր county jail-երը ներս at commissary request-ը գլա commissary-ն թուրսի contractor է եւ այդ միլիարդները գիշին է որովհետեւ triple amount ջաշի տրամը գերակրե եւ ասեք խոսենք որ դրա գնող ինգած հայրը որ փանդի մեջ է ընտանիքը դուրս մնացած է աղքատ ընտանիքներու triple տրամը գարնվի Ալեքսը ճիշտ այդ բաներով գուցե առաջ կառնելու իրավունքներ տրվի սա corruption-ի ամենամեծ մեծակույնն է որ Շատ լավ։ այո Փաստորեն հերոստատիտողները ոչ ամերիկացի հերոստատիտողները այստեղ էլ կոռուպցիա կա եւ շատ խոշոր կոռուպցիա կա։ Հիմա մենք դրա մասին ենք խոսում, փաստորեն այդ պայմանագիրը, որպեսզի կնքեն sheriff department-ի հետ, որովհետեւ բերթերը այստեղ պետական չեն, մասնավոր են, դա միլիոնավոր դոլարներ է եւ նրանք donation-ներ են անում, այսինքն նվիրատվություններ են անում, օրինակ sheriff-ի տեխնացուին, կոնգրեսմենին եւ ստանում են այդ պայմանագրերը։ Սրա մասին էր խոսում պարոն Վիջանովան եւ նա գնում է պայքարելու այդ ամեն ինչի դեմ, որպեսզի կոռուպցիան վերանա։ Մենք նորից զանգեր ունենք, we had a lot of calls but we missed that, but they are going to call back. I'm sure. Ահա։ Ես մի ուրիշ հարց եմ ուզում տալ։ Երիտասարդությունը կարծես թե այս մարիխուանայի օրինականացումից հետո ձեր կարծիքով այսինքն դա ինչպես անդրադարձավ երիտասարդության վրա եւ պայքարը հիմա ինչ ուղղությամբ պետք է տարվի His question is, after marijuana become legal in California, how is that's going to affect a young generation, and what do you how think it about already affected or maybe and Well, there's many different schools of thought on the impact of legalizing marijuana. On one side, marijuana has become so prevalent for so many years that the legalization itself doesn't have an impact, but because it's so readily available already, it might be minimal the change of behavior. they're advertising on the streets. I've seen on Hollywood on the street some young girl was asking me giving me like information where to buy a marijuana or something. Now that you have the legalized marijuana recreational use, before it was just medicinal, now it's recreational. Other states have enacted it, for example, Colorado. And the very first ones that did, I think Colorado was the first, there was a lot of negative impact associated with it.
Our process has been a lot slower, where the state authorizes it, but now it's locally, it has to be licensed and approved by state standard and by local standards. So that process has been a very slow rollout, and it's varying city by city, county by county. So we're in the position that because it's now legal, the sheriff has to enforce the legal marijuana laws. So we have to distinguish between a licensed legal operation and the black market operation. The black market operation is problematic because one, they're destroying the licensed one, and we still wind up with the same problem we had before. So we're going to definitely have a very robust enforcement activity against the black market operations, and we have to make sure our legal ones are operating within the confines of the law. All right. Ուզում եք թարգմանել։ Ես կուզեմ ինչ որ գսե, այսին մեծ տարբերություն չներ գսե ինչ որ Կալիֆոռնիա մեջ եղավ, որտեղ արդեն Կոլորադոյում կորզածվեր ամեն տեղ գար, բայց որպես law enforcement agency, այսին ոստիկանապետ իր բարդականությունը օրենքը, այսին ինչ որ նահանգը կընդունի ինք այդ ծառայությունն էլ, եւ սա քիչ complicated ասի, թե նահանգը ընդունած է մարիհուանան։ Փայսեվանպես խնդրում եմ մի րոպե սպասեք, հիմա ձեզ զանգ։ Փայսեվանպես փոքր city-ները իրենք որ դրված է իրավասությունը, քանի դեղ փանալու ինչքան պետք է ծախվի, սո երևակայական երկար process արի գսե։ Բայց իր խոսքանեք որ բոլոր illegal տեղերը պետք է լրիվ կոչվին։ Այո, շնորհակալություն։ Համեցեք դուք եթերում եք։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեր հյուրերին եւ մենք պարոն Ալեքսին կընտրենք անշուշտ։ Օրգանոված Mr. Alex։ Ես գիտեք ինչ եմ ուզում հարցնել, այս prop 10-ը շատ confusing commercial անում TV-ով proposition 10 եթե կարելի էր մի քիչ բացատրություն տային որ մեր հայերը լավ հասկանային ինչ trick է դա որ մեկը ասում է նոքը վիարկի ավելի նորի վրա են Ես գնամ շատ control-ը Եթե կարելի է կարող եք Եղավ, շնորհակալություն։ Իդեպ ասեմ մենք նախատեսում ենք մի հաղորդում, որտեղ այդ կանդրադառնանք այդ proposition-ին, որտեղ նրանք պետք է բացատրեն, որտեղ commercial-ներով առաջնորդել։ He's asking your opinion about proposition 10. I said, that's nothing to do with it. Բայց սա ընդհանրապես ամեն մեկը իր կարծիք կարող են կարծիքները այստեղ տարբերվել եւ խնդրեմ։ Yeah, I think proposition 10-ը sheriff department երբեք գապ չունի իր position-ի հետ, բայց վանպես երկու կողմ ունի Անայած որ գողնես, բայց անոնք որոնք կուզեն քվեարկել լավ թող սերդեն, գերթող քվեարկել ինչ որ են գրեսեն որ լավակույնն է։ Եթե չեմ սխալվում, դա վերաբերվում է rent control-ի պահպանմանը կամ վերացմանը։ Անհրաժեշտ քիչ gray area։ Հիմա մենք դրա մասին չենք խոսի, մենք հիմա խոսում ենք Mr. Alex Vijanovային ընտրելու մասին որպես շերիֆի Լոս Անջելեսի շրջանի շերիֆ։ Եթե ունեք հարցեր, խնդրեմ համեցեք, զանգահարեք եւ ձեր հարցերը ուղղեք։ Հիմա անցում կատարենք դեպի հայ համայնք։ Let's talk about Armenians a little bit more. Okay. They already told me that you have history with Armenians. They know you, you know Armenians. But anyways, what is Armenian community for you? Like since that day you first met, like you worked in the sheriff department, you know, I know, is there any statistic about Armenians in jail? I heard there are a lot of Armenians in jail. Yes, հարցնում եմ սիրելի բարեկամներ, պարոն Ալեքսը արդյոք ինչպես սկսեց հայ համայնքին ճանաչել, շփումներ եւ նաեւ եթե կա այդպիսի տեղեկություն, թե որքան հայեր են գտնվում բանտերում, ես որքանով ես լսել եմ, շատ հայեր կան բանտերում, եթե տոկոսային հարաբերություններ վերցնեք, բայց միգուցե դա սխալ տեղեկություններ է։ Եթե դուք էլ ունեք տեղեկություններ այդ մասին, The question is, you know, what's Armenian community mean to you, and then do you know statistics how many Armenians are in Los Angeles County jails today? And I do know from my time working as a deputy in the 80s, and then as a watch commander just, you know, in 2011 through 2014, there's not a lot of Armenians in jail, not that very many. Considering the size of the Armenian population in LA County, the representation in the jail is very low, which is a good thing. You don't want to be very well represented. That's for 80s. You're talking about 80s. In the 80s, and now today... շատ չէին ասում են, նույնիսկ եթե հաշվի առնենք թվականակը, շատ քիչ էր տոկոսային հարաբերությամբ։ I don't know if we keep statistics so individually. We keep by race. By race. And they classify Hispanic as race, although technically it's not. That's an ethnicity. And Armenians, but they don't do a separate one for Armenian. Ասում եմ, որ մենք այդպես ազգային թվաբանություն չենք պահում, թե որ ազգից որքան մարդ է գտնում Բերդում,
Մենք ասում ենք ռասան, ասենք հիսպանիկներ, սպիտակներ, սևեր, չեմ բանը, միջինասիացիներ։ Ադոր բադասխանը ավելի ճիշտ է, հայերը թշպախտալի պարտը ադիգա, որ հայերը սպանիկներու անվան դակ կմտնան մեկ խոսքով։ Եվ որպես սպանիկ կսետվին Այդպես են ընկալվում։ որպես հայ չէ But you identify yourself. No, he said about jail. He's not talking Oh, about the jail. Okay. Jail. In general, yes, we're under white or others. In general under white, but in jail as Hispanic. Yeah. That's what it is. Yeah, in jails they identify black, white, Hispanic, Asian, Right. and other. Those are the categories. So And then Armenians identify yourselves as. they typically they self-identify. They do they'll go either White. white or other. Yeah. Other. Okay. Հիմա մի քիչ էլ այդ մասին խոսենք, գենգերի մասին խոսենք։ Դա այդ շարժումները միշտ եղել են ու կան, հիմա էլ կան, մենք ամեն օր լսում ենք ինչին սպանեցին, այս խնդիրի լուծումը ինչպես է տեսնում պարոն Well, his Ալեքսյան։ question is about gang issues, and it's been there for a long time. You know, a lot of people suffer from gang. Where do you stand about gang issues? So, Now in the gang general. issue on the streets or within the department? In a street, Anywhere. On the Yeah, street, yes. That unfortunately that has gone on for generations. The earliest roots of gang activity in Los Angeles County go all the way back to the 1920s. So we have multi-generational gang families where it's one after another, and some people are lucky. I mean, you don't get to choose where you're born. You're born where you're at. And some kids, in impossible odds, they overcome them and they actually come out to be very productive members of society. Others, unfortunately, they're surrounded by delinquent peers. They have very few positive role models in dysfunctional families, in disorganized communities, and they end up, in the school to prison pipeline, which we're trying to dismantle. And that is a big challenge. That's a challenge not just law enforcement, it's a challenge for all of our society. How can we make life more productive, more positive for our young kids growing up, especially in places where they don't have the economic resources that other places do. Ուզում եք թարգմանեք, ես ձեզ խնդրում եմ մնացեք գծի վրա, հիմա ձեզ զանգ Շատ կտամ։ ամփոփսեմ, որ գենգի հարցը երկար դարիներ հարցը նոր բան չէ, եւ նայած ուր ծնած է մեկը շատ աստեցություն իր շրջանակը եւ շատ կարեւոր որ շրջանակը եթե լավ շրջավատվի կրնան երիտասարդներն ավելի լավ վիճակ ունենան։ Այո, շնորհակալություն։ Համեցեք դուք եթերում եք։ Ես կարող խոսեմ։ Այո, լսում ենք ձեզ։ Արտուր դες։ Այո, լսում ենք ձեզ։ Դուք ուղիղ եթերում եք։ Այո, հիմա մի բան պետք է ասեմ, էլի։ Ասենք երկու բան։ Առաջինը, այս նարգամանությունը, որ մարիխուանա են, շոմու քաշում ու քշում են։ Քաղաքում վիճակը միանորմալ վիճակ է։ Ես տարիքով 5 շոֆեր եմ։ Ես արդեն վախենում եմ քշելուց, մեկ։ Երկրորդը, դեմները չես կարող խոսած։ Խոսում ես արդեն պատերազմա։ Ես դա դեմը ով պետք է պայքարի։ Պետրոշյա դու ես դե լավ բան։ Մի հատ այդի բացատրեք իրան։ Եղավ։ Որ ձայները նկատի ունեք, ինչ ձայներ նկատի ունեք, որ չեք կարող խոսալ։ Ձայնը որն է, մի բառ ասես կարող հասկացա։ խոսում հետը։ Դա ուրաց եմ։ Well, his question was because of marijuana legalization, now we have drivers under the influence of marijuana driving. And he says, I'm an old driver, and if you say something, they're ready to shoot you because they're all hyped up and high. How we are going to solve this problem? Driving under the influence of marijuana is the same as driving under the influence of alcohol. It's a DUI. It's a DUI. You're an impaired driver. The testing, though, is a little harder for marijuana. And that, by the time you actually get the person detained, you have access to the testing, it's a little different. We have to catch up to the technology we have for measuring alcohol. We have the breathalyzer right there in the field. You can measure it. Right. Then you have the intoximeters at the station. For marijuana, it's slightly different. The results are the same when they do their FSTs, field sobriety tests. They can assess your ability, if you're impaired or not driving, and they can make an arrest. And it's as effective as arrest it is as an alcohol one. I don't recommend anyone challenge someone who is smoking marijuana and driving, but you can just get the license plate, call the local police. You can call 911. Hey, we have an impaired driver.
going down such and such street. This is what the car looks like. This is the license plate. And they'll take the information from there. I have another question. Let's say every time I go home, my neighbor is smoking marijuana, and I feel that every day. My kids are feeling that. Is it legal? Ինչ կարող ենք անել, ասենք ենթադրենք հարևանը ծխում է եւ դու ամեն անգամ տուն գնալուց դիպված ես այդ հոտը առնել կամ քո երեխաները այդ հոտը առնել։ Սա դեմ ինչ որ լուծում կա թե չէ։ Is there any Is there solution? a solution for, because we're smelling marijuana every day when we're driving home, the neighbor Let's is say my smoking. neighbor is smoking. Yeah. And I feel that smell every day. It's like My cigarettes, kids are smelling like you know. It's similar, yeah. Right. No. It's- But it's it's worse, illegal. worse than cigarette. Yeah, it's illegal to smoke marijuana in public. It has to be in private, inside a residence, backyard, out of the view of the public. Yeah, but the smell goes everywhere. Unfortunately, that's one of those things that we're going to have to deal with. No. Just like Okay. with cigarette smoke. All right. Համեցեք դուք եթերում եք։ Լսում եք ձեզ։ Bart, here's a Hartune, Mr. Villanueva. Համեցեք։ Ben Hartnam. I'd like to know what community policing program do you intend to put in place to make the sheriffs part of the community? That's a good Oh, question. very good Yeah. question. Thank you. I can answer that very simply. For starters, I want to implement community policing throughout the entire county of Los Angeles. I want to have deputies work in their first assignment in patrol in one station in one specific geographical area for a minimum of 4 years. That way, the community knows who the deputies are, the deputies know who the community are. And building those relationships is the foundation of what community policing is all about. I want to then value that service to the community, so later on, as the deputies move throughout their career and they want to go upwards in the ranks, they're going to be measured by how well did they serve the community, not how they served themselves. So when we change our value system to one that's driven by public service, that's where we're going to realize the true potential of community policing, because it strengthens that bond between the department and the community, because we're the same. We're not separate. And what happened over the years is we created distance. People don't know each other. Everyone are strangers. We're going to start resolving that by getting deputies to value serving the community. That's the first big step in community policing. We're going to clean house, we're going to rebuild the organization, and we're going to squeeze out all the fat we can, and those extra resources that are available, we're going to throw them right back into patrol to saturate our 23 patrol stations, so we have enough personnel to do that very, very individualized community policing effort at the station level. And you'll notice that difference fairly quickly. Մի եմբարասխանանի գա որ շատ կարևոր հարցում էր եւ ինքը արդեն պատրաստ է ադոր լուծումը գտնելու եւ իրեն լուծումին ծավալի գա որ անոնք որոնք ռեկրուտ կլան այդ շրջաններում մեջ աբրողները բիդե լան այդ շրջանի ոստիկանները Երևի հարցնել թարգման ենք, որտեղ հարցնել էր անգլերեն, հարցը ինչին էր վերաբերում։ Ինչպես է համագործակցելու, չէ, հարցը այդ մասին էր, հա։ So իրեն պատասխանը գուզեմ թարգմանել, որ ճիշտ իրեն հարցումին պատասխանը արդեն այն է որ պիտի տեսնե որ այդ ինչպես հարաբերություն կստեղծեն ամեն մարդ իր շրջանագի մեջ, իր թաղամասի մեջ ծառայե, որովհետեւ հարաբերությունը ստեղծի, անոնք որոնք բրի պրոմոտը լան ոչ թե պրոմոտիլան որ ինչպես իրենք exing-ին լավնային, հապա ինչպես իրենց շրջանագին այսի բնակչության լավնայեն ստանեն պիտի տեպի հարաշտանին եւ անշուշտ corruption-ը եւ ադոնքալ մեկ մասերն են եւ որբեսի station-ները ամենալ իրենց լավակույն ծավալ օգտակար դառնան ժողովրդին։ Շատ լավ, մի հարց էլ ես եմ ուզում տալ։ Որոշ ռեֆորմների մասին արդեն ասաց, հա, դրանց մեկը կոռուպցիան, այդ ներքին կոռուպցիան հաղթահարելն է, որը նաև իրեն ստիպեց, որպեսզի գնա եւ առաջադրվի։ Առաջիկա քայլերի մեջ ինչ ռեֆորմներ է նախատեսում, բացի կոռուպցիայի դեմ պայքարը եւ այլն։ Ինչ ռեֆորմային փոփոխություններ է նախատեսում պարոն Վիջանովան։ Well, you talk about reform. He's saying, what is your first step after you get elected? Besides the corruption, besides which is corruption, very important. What is the step you're going to take to make Yeah. sheriff department, the way it should be? To reform the department, the very first step is we're going to clean house. Of my top executive staff, the ones that don't have civil service protection, I'm going to leave 2. That's it. Two. I'm How going to many fire are? the rest. There's about 19. Oh, So the 19-ը overwhelm, փոխարեն 2-ը։ they're going to be gone. And for cause. Because they actually are the legacy of corruption of Paul Tanaka and Lee Baca that McDonald decided to promote.
Yeah. which you can't, you know. So it's a deep state, like It's a you very really- deep state. We're going to start by cleaning that group. Yeah. Then the next step in the process, this is a very important step, is we have to identify all the pathways that they were allowed to take over the organization. All the policies, the procedures, the practices that allowed that little group with Paul Tanaka to control the entire organization. And we're going to destroy all of those pathways. We're going to create a merit-driven promotional system. So in order for you to advance, like on the previous call about community policing, you're not going to advance because you're kissing butt or riding the coattails and being aides of people. No, you're going to advance because of your experience serving the community, your education, your ability to take comprehensive written examinations and demonstrate your subject matter expertise. That is how we're going to promote people based on their individual merit. And now, all of a sudden, Խնդրում եմ մնացեք գծի վրա, հիմա ձեզ այն կտամ։ yeah, cronyism gets pushed aside, and actually merit is what drives the organization forward. And those are very big, important steps. And probably the third one is also important, is our entire internal investigative apparatus has to be scraped clean. We have to institute a truth and reconciliation process, and we have to start addressing a lot of the bad things that happen to good people and figure out how can we undo them. That impacts people on the street who were unlawfully arrested, you know, prosecuted, convicted based on tainted testimony, and also deputies who were unlawfully terminated because of just, you know, political will, not because of they did something wrong. So both parties deserve procedural justice. When we resolve that, now we've reformed the department, now we gain the trust back. Thank you. Ամփոփելու համար գսե որ դունը պետք է սկսի մաքրել, այսինքն շեյր դեպարտամենտը պետք է սկսի մաքրվել, որտեղ պաշտոնյաներ կա որ անպետք են, պետք է լրիվ անոնք ելեն եւ նոր process 19 հոգին ինչ պաշտոնյաներ են, եթե կարող եք մեկնաբան։ Երկրորդ տասագարքի պաշտոնյաներն են։ 19-ի փոխարեն ասած որ երկուսին է թողել։ արդեն եւ մաքրությունն ելեն յետք գսե ինչպես corrupt եղած է համակարգը, որտեղ այդ բոլոր ջամփաները որ կան, բոլոր պիտի գտնեն եւ պիտի փակեն այդ ջամփաները, որ նոր էջփածվի եւ նորը սկսին դեպարտամենտը եւ անոնք որոնք արժանի են իրենց ծառայության անոնք որ միայն պրոմոտ ոչ թե անոնք որոնք տրամդված են կամ գաշարած են այս մեկ խոսքով ամբողջ դեպարտամենտը մաքրության է բիրանցնի մաղրբի դանցն է եւ մնա հոնդեր անոնք որոնք իսկապես պատրաստ են ծառայելու ժողովրդին ոչ թե միայն իրենց համար so այդ շատ կարեւոր է կուզեմ մեր ժողովուրդն հասկանա որ երբ այսպեսի պաշտոն կհանձնենք մեկում որ իսկապես դուրը գուզեմ մաքրել մենք բոլոր ամբողջ համայնքը պիտի օգտվենք մենք հայրս պիտի այսինքն մեր զավակները անմեղորեն փանդը բիչերտան բիչի զրգվին բիչի եւ ընդհանրակը այդ համակարգը պիտի պաշտպանե մեր երիտասարդները մեր ընտանիքները որպեսզի անոնք ապահովս կան եւ ադիգա պիտի լա գամուրջը երիտասարդների ժողովրդի մեջ որպեսզի մենք ունենանք շերֆ դեպարտամենտի Այո, շնորհակալություն, thank you։ Խնդրեմ դուք եթերում եք, համեցեք։ Այո, բարև Արտուր ջան։ Բարև ձեզ։ Ողջունում եմ հյուրերիդ, Պետրոս եւ մյուս մարդկանց անունը չեմ մանում ճիշտ ասած։ Երկու հարցում ունեի։ Այո։ Արդյոք Ալեքսը եթե ընտրվի շերիֆ, ինքը պիտի գործակցի immigration ծառայության հետ, երբ որ ապօրինների համար դու ոստիկան ես կանչում, ոստիկանը գալիս է տենում է թուղթ չունի, գլուխը ցեկում հետում է, դրանք դիպորտ անելու տեղը, որ 50 հոգով մի տան մեջ ապրում են խոլերային նման ու անդորդ են խանգարում իրանց երաժշտություններով, կապ չունի ազգությունը։ Էսի առաջի հարցն է, որ արդյոք ինքը պիտի աշխատի այզի հետ, երբ որ ոստիկանը եկավ, մարդը դոկումենտ չունի, մի կտոր դիպորտ անեն կամ տանեն համապատասխան դեպարտամենտ էս մարդը։ Այսինքն դուք ուզում եք որ դիպորտ անեն։ Դիպորտ անեն կամ ինչ ուզում են անեն, որ մարդկանց անդորը չխանգարեն, որով շատ violation-ներ են անում էմիգրանտները, illegal էմիգրանտների նկատմամբ։ Իրանք գիտեն, որ իրանք վրան պոլիսը ուժ չունի ստեղ։ Տեղավ, շնորհակալ, հասկանալի է։ Էսի առաջի հարցն է։ Այո։ Ալո։ Այո, լսում ենք, երկրորդ հարց։ Երկրորդ ամենակարևոր հարցը երևի էսի բոլորին է հուզում։ Ուրեմն բանը trafficking-ի համար ինքը ինչ պայքար կան անի, երբ որ կոպիտ ասած փիմփ են ասում ստեղ, մարմնավաճառների տերերը չեն նստում, ոստիկանները իրանց հետ համագործակցում են եւ իրանք բանդ չեն ընկնում, էլի նույն մարդը նույն տեղը իր սրիկայությունն անում, trafficking-ով զբաղվում աղջիկերքի վաճառքով։
երկու հարց, եթե կարելի է, ես չեմ ուզում անգլերեն տամ։ Այո, շնորհակալություն։ բարի օր։ Շնորհակալություն։ There are two questions. One is immigration. Let's start with the first one. But I want to explain the situation because some of them might not know. Yeah. Ուրեմն այստեղ ինչ կա։ Ուրեմն կան նահանգային իշխանություններ, չէ, եւ կան ֆեդերալ իշխանություններ։ Ֆեդերալ իշխանությունները ունեն իրենց օրենքները, օրինակ illegal անօրինական միգրանտներին արտաքսելու մասին, չէ, նրանք առանձին ծառայություն է աշխատում։ Սակայն Կալիֆոռնիան եւ որոշ քաղաքներ, հիմա ամբողջ Կալիֆոռնիան է, չէ, կոչվում sanctuary state։ Այսինքն Կալիֆոռնիայի տեղական իշխանությունները չեն համագործակցում ուրեմն պետական համապետական իշխանությունների հետ, այսինքն ընդհանրենք ICE ներկայացի չգալիս է որպեսզի մեկին դիպորտ անի, ոստիկանը տեղական չի օգնում նրան, չի համագործակցում։ Հիմա մեր հեռուստայտողը ուզում էր իմանալ ձեր ընտրվելու դեպքում օգնելու եք ICE-ին այդ ծառայությանը թե ոչ։ Well, the question is, what is your department, what's under your department, how is going to be the relation between immigration, how are you going to enforce illegal and relation with ICE, knowing that ICE, deporting people right away, and some, according to audience, some deserve to be deported right away. Yeah, so what is your stand on that? Well, we're going to support SB 54. SB 54, the sanctuary state law, strikes that careful balance between deporting those who need to be deported, who are a threat to the community, threat to everyone's safety. Criminals. Yeah, even the undocumented residents themselves say, I don't want to live next to that person. No. So there's no argument that those, and they're the ones who are convicted of violent felonies. Yeah. Your murderers, your rapists, your child molesters, your all these different types of the violent felonies are. The rest of the crowd that don't qualify are not going to be deported. I'm going to kick ICE out of the county jail. We will do the vetting process. We'll see who qualifies, and we will do the transfer to ICE's custody outside of the limits of the interior of the county jail. And that's important for visual purposes because other inmates don't understand that. And they see ICE in the county jail, they're going to tell their families and friends to not come here because ICE is here. And then it becomes a public safety crisis because they're not going to report crime. They're not going to report being victims of crime, witnesses to crime. So people that allege that somehow that's a soft on crime or letting everybody go, no, it's actually driven by public safety. We don't want predators roaming freely thinking that they can take advantage of the undocumented population. And that's a very big one here in LA County. My responsibility as sheriff is I have to provide for the safety of everyone. Doesn't matter where you come from. Իրեն բարասխանեգա, որ ինքը բարասխանադու է փոլորին աբահովության, փոլոր պնակիչներն աբահովության եւ անոնք որոնք ոչրակորձ են, հանցակորձ են, պետք է դուրս գան, բայց process-ը պետք է լա, այսինքն պետք է փաստվին, որ անոնք ոչրակորձ են եւ ստայն եմ ինք համացանը որ անոնք պետք է անպայման դիպորտելան, բայց շատ ըսկուշությամբ որ անմեղները զող չերտան, որտեղ կրնալալ եթե ըսկուշությամբ չինային կրնան անմեղներն զող երտան։ So այսինքն պետք է ստապ տարանջատել, ունեցեք։ Որ շատ կարևոր է որ բոլոր ժողովուրդը պետք է հասկանա, եղած է շատ դեպքեր, որ մարդիկ եկած են աստեղը երեխա ժամանակ են, 1 տարեկան, 2 տարեկան legally green card-ով ամեն ինչով, եւ անգարձակի փոքր դեպքի համար փանդինգ ազեն։ Եվ որ թադարան կացեր ենք, որ այդ անձնավորության հանենք, տանենք ուղիչ դունը, անգարձակի այս county jail-ի մեջ են թերփակալը։ Փոքր misdemeanor-ով տարած է թեպի deportation։ On բաղած է 6 ամիս։ Նույնիսկ green card ունեցողը deportation։ Այս մասը չսվիր որ։ Այս մասը չսվիր որ։ Շատ կարևոր այս մասը բացատրվի, որ ինչպես եւ ադիգա ինչպես որ Alex-ը ասավ, եւ ադիգա ավելի վտանգավոր գլա, որ ինչի համար, որով մարդիկ այլևս կվախնան law enforcement-ին իրենց վրա հարձակումներու կամ crime-ի մասին փամը ասեն, որ կվախնան որ հանգարց իրենց միտնանին։ So ադիգա վախ կա առաջացնել որ մարդոց law enforcement-ի եւ ժողովրդի մեջ։ So պետք է լավ գիտնանք։ Ես county jail-ի մեջ 20 տարի են ավելի կորզրած եմ, 20 տարի minimum աշխատած եմ, բայց պետք է շատ լավ հասկանանք այստեղ որ Կան անձնավորություններ, որ violent չեն եւ green card-ով եկած են այստեղը, որոնք շատ անգամ գդարվին որ նույն deportation-ի դակ եւ այդ հայրը որ deport կլա որ թեպի Լիբանան, Հայաստան, ուր որեն է կամ ուրիշ երկիր, այդ ունի գին եւ երեխա, դուրս կմնան որ սա այսօր
justice ուր ասոր, չեմ Այսինքն 14-ը մեր հայերի ասա 14-ը որպեսի Alex-ը չխառնվի։ սա պիտի սերդենք all violent crime criminal-ը, մի տանենք մենք պիտի տանք այսին, ոչ թե իրենք ովևէ մեկին գարնեն եւ գտանին որ։ Մենք պիտի Հիմա տանք, գնում են իրանք բանտերից վերցնում են ում որ պետք է։ Իրենք օֆիս ունեն։ Ալեքս ասում էր, որ իմ ընտրվելու դեպքում ես չեմ թողելու, որպեսզի այսը մտնի բանտերը եւ տանի։ Մենք պիտի որոշենք ով է տանելու, մենք հանձնենք եւ ով որ տանելու չի չթողենք, որպեսզի նրան մտնեն։ Որպեսզի 14-ը չխառնվեն իրար։ Sanctuary City-ին քիչ մի սխալ կփածադրվի որ։ Եվ ադիգա պետք չէ սխալ փածադրվի, ճիշտը պետք է փածադրվի։ Ընդրաբայքարներու համար սխալ կփածադրվի որ։ Ամենեն balanced-ը ինչպես որ Alex-ը սա Պիտի սերդենք all violent criminal-ը, all մարդասպանները, all rapist-ը, all society-in danger-ը, ադոր պիտի տանք իրենց, թող դիպորտ են։ Totally understood. I think what Bedros says true, ուզեմ մի քանի բառ հայերեն ասել, հավասիկ լսեցիք մեր մեկ տեխնազոին, դարբեր գողմերեն, եւ ես կխորին որ մեզի բավական համոզիչ է իր բարձխանները, իր թիրքը գեցվածքը կարևոր է եւ մենք ստայնեն պետք է մեր կվեները դան այն անձերում որ մեզի support կգանին եւ անշուշտ ինչ որ իմ հարաբերությանս բարձխանը դիգա որ Ալեքսը նաեւ հարաբերություններ գնաստեղծել Հայաստանի հետ մեր ժողովրդի հետ։ Այդ մասին ես հարց ունեմ, բայց մինչ այդ պատասխանենք երկրորդ հարցին, մեր հերոստայտողը ուներ երկրորդ հարց The last caller had the second question about trafficking. Can you explain that? And by the way, how much time we have? We have still, we can answer a couple of questions. Human trafficking? Human trafficking pimps are basically not getting working arrested. with They're working dealers. with the police I don't know, department. dealers or how's that With called? the police officer. He called some names. Right. So the people who own that businesses, our guest actually, she was asking, they are working together with the police. With the law enforcement, not to get arrested. Like trafficking. You mean they're looking the other way Yeah, while they're they... looking the other way. The police are connected. That's what he was asking. Yeah. Well, I can't speak for individual police departments, but I can speak from the sheriff's department. We're not going to tolerate that. We're not going to tolerate that corruption of any criminal activity that's going on. Our job is to enforce the law and enforce it fairly, impartially. And we'll definitely, human trafficking has always been a concern. The difficulty on actually enforcing, trafficking laws, especially when it comes to the sex trade, is that you end up with a lot of people in court, adults, who they can say this is a consensual activity, and we lose a lot of cases in court because the lack of to provide that nexus between the illegal activity and the people don't cooperate. So we end up with people who are the sex workers who are literally not the best person you want to bring to court to enforce the law because they're victims to begin with. So actually you have to pursue the pimps in the trade. Pimps. The pimps are the ones that are our main concern, the human traffickers. Those are the crowd that we want to go after with vengeance. And we have to have a robust system, but we have to have enough deputies out there on the streets that can be the eyes and ears. And that's where a lot of the enforcement efforts start, is with intelligence that comes from the streets. But when you centralize things, you make a lot of public relations about it, but you look at the hard numbers, it doesn't support that activity. Իր բարձրանը գայ անշուշտ դիգա ընդունելի չէ եղածը եւ ամիջապես առաջ կառնելու պատրաստ է ինքը, բայց չի գնալ անհատներու մասին խոսի, բայց որպես հաստատությունը ինքը պատրաստ է ադոր ուզումները։ Քանի որ դա լոկալ այսպես ոստիկանության պատասխանը տվավ, երբ որ ինքը սա պիտի մակրեն ներսի խանոցը, Տրամարնողներ արդեն գմակրվին եւ ճշմարտությունը կսկսի կատարվի։ Որտեվ համակարգը այսպեսին է, կա շերիֆը, այսպես ամբողջ շրջանի գլխավոր ոստիկանապետն է, այսպես ասենք, բայց ամեն քաղաք ունի նաեւ իր ոստիկանությունը եւ իր ոստիկանապետը։ Շերիֆը ոնց որ ասենք ամբողջի ղեկավարն է։ Այսինքն ուզում եմ ասել, որ տեղերում բնականաբար ինքը պատասխանատու չէ, բայց եթե որ մաքրի այդ ամեն ինչը բնականաբար նաև քաղաքներում, տեղերում չեն լինի մարդիկ, որոնք կհամագործակցեն մարմնավաճառության բիզնեսով զբաղվող տարբեր մարդկանց հետ։ Մենք նորից զանգեր ունենք, բայց մի հարց էլ տամ, քանի դեռ մեր ժամանակը չի ավարտվել, դա վերաբերում է Հայաստանին։ Ես տեղյակ եմ, որ Sheriff Department-ը կարող է համագործակցել այլ երկրների հետ եւ կարծեմ Հայաստանի հետ համագործակցության փորձ նախկինում եղել է։ Այդ մասին եմ ուզում ասել, խնդրում մտածեք այդ մասին, թե ինչ կա, բայց վերջին հարցն էլ պատասխանենք հեռուստադիտողի։ Համեցեք, դուք եթերում եք։ Yeah, I have a question for Alex.
Yep. Yes. Hey, Alex, yourself coming from a European and Eastern European family background, did that help bridge or make it easier to communicate with a lot of the individuals you encountered during your time on the force? Well, actually, having a multicultural background, my dad was Puerto Rican, born and raised in Puerto Rico. My mom was a second-generation Polish-American. So growing up in upstate New York and in Puerto Rico, I was exposed to a lot of different language, obviously, different cultures, different customs. So for me, diversity was never a threat. It was actually something that I thought was a strength. And coming back to the States, when I came back through the military and then in the Sheriff's Department, working on the streets, you know, particularly in the predominantly Latino communities, I could speak the language and I could really relate to how they're facing all their trials and tribulations, trying to work in another country, sometimes with very limited economic means, but trying to, you know, work an honest day's work to put that, you know, food on the table for their families. It's a tough thing, but I could appreciate a lot of the things that they're going through because of my background. Right. Եվ շնորհակալություն հարցը։ Եվ ուզում եք մեկնաբանեք, թարգմանեք։ Եվ հարցում դասի կարծեմ։ Չէ, հարցում չէ։ Այս հարցը չեք ուզում ներկայացնեք։ Խնդիրը վերաբերում էր իր ծագումնաբանությանը, այսպես ասենք, պարոն Ալեքսը Puerto Rico-ի մի կողմից եւ մյուս կողմից Լեհաստան, հա, Polish. So do you speak Polish too? I just know a few words. I remember my grandma told me, Dzień dobry, dobranoc, I think good morning, good evening. Ja jestem głodna, I'm hungry. Ja jestem wesoła, I'm sleepy. Oh, great, that's enough not to be lost. Yeah. Oh, and Damie Budzie, give me a kiss. Right. That's what my grandma taught me. All right. But you speak Spanish though. Yes. Եվ վերջին հարցը համագործակցություն Հայաստանի հետ կապված այդպիսի փորձ եղել է, Պետրոսի հետ մենք խոսել ենք այդ մասին եւ ինչ հնարավոր տարբերակներ կա, օրինակ փորձի փոխանակման հետ կապված Հայաստանի հետ Sheriff Department-ը իրավասու է նաեւ տարբեր երկրների հետ համագործակցել, հնարավոր է այդպիսի տարբերակ, որ օրինակ Լոս Անջելեսի եւ միայն Երևանի ոստիկանական բաժանմունքների միջև լինեն այդպիսի համագործակցություն։ Ես ասեմ, որ Լոս Անջելեսը ասվածը շատ մեծ է, դա միայն քաղաքը չէ, ամբողջ շրջանը, որի մեջ մտնում են քանի քաղաքներ, երևի 50 քաղաքներ, Լոս Անջելեսը ամենամեծն է, բայց 50 տարբեր քաղաքներ են, այսինքն համարյա մի Հայաստանից ավելի մեծ պետություն է ստացվում Լոս Անջելեսի շրջանը, մեծ թիվ է եւ հարցուի պատասխանելու համար այո Իրանը ժամանակ կուտան լիբակամ եւ որ Sheriff Department-ի մեջ անցաբես ինձ եւ բավական անցել մոդեցած է որ ինչպես կնա հարաբերությունը շտկել Հայաստանի հետ մենք բավական ուղղություն տված են եւ ինքը Հայաստան կացած է եւ նաեւ իր սահմանները քիչ դուրս ելավ լիբակամ մինչեւ Ադրբեջանի հետ Թուրքիայի հետ հարաբերություն սա որբեսի այր մտքով որ ինքը կրնա միջազգային հարց լուծել, բայց որին իր սահմանները դուրս ելավ, բայց չհաջողեցավ անշուշտ, բայց որպես Ալեքսի համար կարծեմ թե անշուշտ թողինք պատասխանել. This question is how Sheriff Department can work with the Armenian Sheriff Department or vice versa. Well, we definitely have to reestablish the community advisory councils that we lost under McDonnell. That is very important because we need to have that not just the cooperation, but the sense from within the Armenian community and the department that we're actually one. There's no step off by two different entities. We're actually become part of each other. So I want the Armenian community, like every community, to believe that the Sheriff's Department, you're the owners. It's your department. It's not the sheriff, not the deputies, not the board of supervisors. The Sheriff Department belongs to the voters, belongs to the public. When we start with that premise, a lot of good things fall from that or come from that because then people understand that they have a stake in the outcome. I want to hire people from the Armenian community to become deputies. I especially want to hire Armenians that can speak fluent Armenian and Russian and all the languages that are common in your communities because that really strengthens our ability to work with you, to solve problems, to intervene in times of conflict, especially when you have someone who only speaks Armenian, doesn't speak English. Yeah. It's happened with Spanish, and it's a really big advantage to be able to speak the language of the people that you're dealing with on a day-to-day basis. It's same for all communities, I believe. Yes, so we definitely need to have
more. We need more people from Armenian communities to become part of the department. Խնդրեմ։ Well, բարձրացանը եկա որ եւ առաջին կորձը որ պետք է անե որ հարաբերությունը հաստատելու համար երբ որ McDonald եկավ Հունգարիան խորհրդադու մարմին գա հայերեն խորհրդադու եւ ինք ամիջապես ադիգա չեզոկացուց ինք պիտի վերահաստատե այսինքն պիտի քաուտի ներգայացնեն համանքի ներգայացնեն հայերը պիտի լան իր խորհրդադուները որովհետեւ ագանչի դանել ասեն ինչ պետք է եւ սա կարեւոր է որ հայերը Sheriff Department-ի մեջ պաշտոնը որբեսի հարցերը թույլա հայերեն խոսող, ռուսերեն խոսող լեզուները որբեսի հարաբերությունը շտկվի եւ մենք այդ advisory, այսինքն խորհրդադուներն է որ պիտի հաստատությունը գաբեն Հայաստանի հետ եւ his question is, how we can build a relation with Armenia. Sheriff Department. So those people can build the Armenians with the Armenia. The actual Armenia. Yes, yeah. Well, that is an effort, international effort, and we definitely can extend that hand across the oceans and say you're welcome. Especially the communities that have a big presence in Los Angeles County, we're always concerned about how their families or relatives in other countries. We have the same relationship, for example, with Mexico, because there's so many people here from Mexico. With Armenia. He also has China. Armenians in his campaign right now as well. Oh, yeah. Yes, we actually, one of our very biggest supporters is Armenian. Եվ այս նոտայի վրա էլ ավարտենք, շնորհակալություն ասելով սիրելի բարեկամներ, նորից հիշեցնում եմ, որ իմ այսօրվա հյուրը ուրեմն նոյեմբերի 6-ին այստեղ կանալու են ընտրություններ եւ Լոս Անջելեսի քաունթի կամ շրջանի շերիֆի տեխնացու պարոն Ալեքս Վիջանովան էր եւ բոլորիդ կոչ ենք անում, որպեսզի գնաք նոյեմբերի 6-ին եւ ընտրեք պարոն Ալեքսին, քանի որ նա նաեւ մեր համայնքի մեծ բարեկամն է եւ նա հենց հիմա ասաց, որ իր նախընտրական շտաբում շատ հայեր կան եւ սա ուրախ ենք դրա համար նաեւ շնորհակալություն պարոն Քրիշանյանին եւ Պետրոս Հաջյանին օգնելու համար. Thank you sir for your time and for your service. I wish you victory on November 6th and we will talk maybe after to celebrate here. All right. Մենք միասին կնշենք այսքանը շնորհակալություն. Sounds like a plan. Thank you. Մենք կհանդիպենք վաղ առայժմ.